Բարեզես, ես Արթուր Դերթումասյանն եմ, կինոռեժիսոր Ֆլորիդայի նահանգից։ Այսօր ես ձեզ հետ ուզում եմ խոսել կինոդեբյուտ նախագծի մասին և կինոդեբյուտ կինոփառատոնի մասին, մասնավորապես կինոփառատոնի մասին։ Ուրեմն կինոդեբյուտ կինոփառատոնը անցկացվելու է ամեն տարի Երևանում։ Երբեմն ճիշտ ասած մտահղացում կա այդ կինոփառատոնը տեղափոխել, ասենք իմ մանկության գյուղ Խորցոպերտ, դա էլ հնարավոր։ Բայց ինչ է ներկայացնում նրանից կինոփառատոնը, կինոդեբյուտ կինոփառատոնը։ Ուրեմն ըստ մեր նախագծի մենք հայտարարում ենք մեկամյա կինոկուրսեր, որի արդյունքում այն մարդիկ, ովքեր կմասնակցեն այդ ծրագրում, հնարավորություն կունենան նկարանալու առաջին ֆիլմը, կինոդեբյուտ նախագծի շրջանակում։ Այսինքն, ինչպես է դա աշխատում։ Մենք սկսում ենք 8 ամսյա սցենարի վարպետության դասերը, որի ընթացքում մենք օգնում ենք ձեզ, որպեսզի դուք ստեղծեք պատմություն, գտնեք պատմություն, հորինեք պատմություն, աշխատեք այդ պատմության վրա և կազմեք ֆիլմի սինոպսիսը, որը որ կվերածվի սցենարի, սկզբում գրական տարբերակը, հետո արդեն գրական տարբերակը ավարտենք աշխատանքները, մենք անցնում ենք աշխատանքային սցենարի։ Իսկ աշխատանքային սցենարը արդեն ինքնապատրաստում է ֆիլմի նկարահանման։ 8 ամսյա կուրսերից հետո, երբ որ դուք ունենաք ձեր սցենարը, ձեր իսկ մտահղացումը, ես գալիս եմ Հայաստան իմ տեխնիկայով, խցիկով և մոնտաժի սեղանով, և մենք սկսում ենք ձեր կարճամետրաժ ֆիլմի նկարահանումը, որը կտևա մոտավորապես մի 3 ամիս, որտեղ մենք նախատեսում ենք ունենանք 14 ուսանող, և 14 ուսանողների ֆիլմերը պետք է նկարահանենք 3 ամսվա ընթացքում։ Որից հետո, երբ որ ֆիլմը արդեն պատրաստված է, մոնտաժված է, այսինքն կինոկուրսեր, սցենարի վարպետության կուրսեր 8-ամյա օնլայն, 3 ամսում ֆիլմերի նկարահանում, ու երբ որ արդեն ֆիլմերը նկարահանված են, պատրաստ են, մենք գնում ենք փառատոնի։ Երևանում մենք կազմակերպում ենք փառատոն մեր ուսանողների համար, որևէ ուրիշ ռեժիսոր չի մասնակցելու, մեր 14 ուսանողների համար մենք կազմակերպում ենք 5 նոմինացիաներով կինոփառատոն, որը միաժամանակ ասենք ֆիլմերի պրեմիերան կլինի իհարկե։ Արդյունքում այն մարդիկ, ովքեր ուզում են ծրագրում մասնակցեն, իրանք ունենում են 8 ամսյա սցենարի վարպետության դասընթացներ, որտեղ ֆիլմի գաղափարը վերածում է սցենարի գործնական և գրական տարբերակով, հետո մենք նկարահանում ենք ձեր առաջին ֆիլմը կարճամետրաժ, մոնտաժում ենք, տալիս ենք ձեզ, և դուք մասնակցում եք այդ ֆիլմով կինոփառատոնին, որը կոչվում է դեբյուտ, կինոդեբյուտ, ասենք 26, 27, 28 և այլն, դա աստված։ Այսինքն, ինչի է կարևոր յուրաքանչյուր ռեժիսորի համար, նույնիսկ սկսնակ ռեժիսորի համար, փառատոնում մասնակցելը մեծ նշանակություն ունի։ Նույնը պատահելիանից հետ, երբ որ ես Ռուբեն Գերոքյանցի հրավերով Հայ կինոստուդիայում նկարահանեցի իմ առաջին ֆիլմը, դեբյուտային ֆիլմը, նույն տարին Հարություն Խաչատրյանը կազմակերպում էր կինոփառատոն, ժամանակ Ոսկե ծիրանը չէր իհարկե, կազմակերպում էր կինոփառատոն կինոտանը, ու մենք մեր ֆիլմերով, բոլոր դեբյուտանտներով Հայ ստուդիայի անունից մասնակցեցինք այդ կինոփառատոնին։ Հետո այնպես ստացվեց, որ հաջորդ տարի 94 թվականին ես կազմակերպեցի շվեյցարական թիմի հետ կինոփառատոն դեբյուտային ֆիլմերի նույն կինոտանը։ Այսինքն այդ երկու փառատոների մասնակցությունը մարդկանց հետ շփումը, խոսելը, գնահատականը, մասնագետների կարծիքը, զրույցը, ասենք ամեն հեղինակի հետ իր ֆիլմի մասին, այդ բոլորը շատ անհրաժեշտ է սկսնակ կինոռեժիսորին։ Ընդ որում ասեմ, տարիքային սահմանափակում չկա մեր ուսանողների համար, այսինքն բնական է 18-ից բարձր, 20-ից բարձր տարիք է պետք, որտեղ այդտեղ թեմաներ կա շոշափելու, որ անչափահասի հետ չես շոշափվի, բավական վերլուծական, բավական հասուն թեմաներ են։ Ու
բայց տարիքային ասենք ավակ ասենք տարիքի մարդկանց սահմանափակում չկա յուրաքանչյուր մարդ կարող մասնակցի այսինքն այն մարդը որ ասենք ամբողջ կյանքում երազել է ֆիլմ նկարահանի բայց ինչ որ պատճառով չի ստացվել ռեժիսորական բաժինադիմել ինչ որ պատճառով չի ընդունվել ինչ որ մի ժամանակ հիմա մենք տալիս ենք հնարավորություն ինչի եմ ես այս ծրագիրը ծրագրի վրա վստահ, որ ինքը աշխատող։ Նախ այսօրվա դրությամբ ես արդեն ունեմ 3 ուսանող, որոնց ֆիլմերը պիտի ամառը գամ Հայաստան եւ նկարահանեմ, բացի այն, որ ես պիտի գամ իմ ֆիլմը նկարահանեմ, ես նկարահանում նաեւ իմ 3 ուսանողների ֆիլմերը։ Սցենարները պատրաստ են, իրանք պատրաստ են, մայիսին ես գալիս եմ Հայաստան մայիսի վերջին, ու ամառվա մեջ մենք կնկարենք այդ իմ 3 ուսանողների ֆիլմերը, կարճամետրաժ եւ դեբյուտային ֆիլմերը։ Եվ երկրորդ այսպիսի մի խնդիր կա։ Միացյալ Նահանգներում երբ ընդունում ես կինոինստիտուտ, դու պարտավոր ես ամեն տարի ֆիլմ նկարահանել, տարվա վերջին։ Իսկ արդյոք այդ հնարավորությունը ունեն Հայաստանում մեր ուսանողները, ես չգիտեմ։ Իմ կարծիքով չունեն, կամ բոլորին չկա, չի տրված այդ հնարավորությունը։ Եվ դեբյուտային ֆիլմի համար 1 տարվա ժամկետը բավական է, որպեսզի մարդը նախապատրաստվի այդ ամբողջի էքսպերիենսի միջով անցնելով ինքը կանա որպես առաջին դեբյուտային ֆիլմի հեղինակ։ Դա լիովին բավական է։ Մենք տալիս ենք այդ հնարավորությունը մեր նախագծով։ Բնական է այդ ծրագրի մասնակցել վճարով է, որպեսզի մենք ավելի մանրամասն դետալային խոսենք այս ամեն ինչի մասին։ Ես որոշել եմ այս տարի սեպտեմբերին, երևի սեպտեմբերի 2-րդ կեսին, ամենայն հավանականությամբ ամսի 19-ին, բայց որոշված չի, կազմակերպել իմ ուսանողների, 3 ուսանողների ֆիլմերի պրեմիերան, իրանց հետ հանդիպում, քննարկում, որի ժամանակ, միաժամանակ մենք քննարկենք նաև կինոնախագծի, ասենք, մանրամասները։ Այն կինոնախագծի, որ ես պայմանականորեն հենց որ կոչվում եմ կինոդեբյուտ, կուրսեր, չգիտեմ, ես որոշում եմ կարող նաև մյուս ուրիշ անուն մտածեմ, կինոդեբյուտ, կինոկուրսեր, որի արդյունքում դուք հնարավորություն եք ստանում դեբյուտային ֆիլմ նկարահանելու։ Հələ որ սա այս տարբերակն է։ Հիմա ինչ եմ ձեզ խնդրում, եթե որևէ մեկը, նախ առաջինը, խնդրում եմ տարածել այս տեսանյութը, որ հասանելի է շատ մարդկանց, եւ եթե որևէ մեկը որոշում է մասնակցի մեր սեմինարին այս տարի սեպտեմբերին, ավելի մանրամասն ծանոթանալու համար մեր կինոկուրսերի ծրագրին, նախագծին, խնդրում եմ ինձ գրեք, ինձ զանգեք նույնիսկ 9 ժամվա տարբերություն կա, բայց ես 24 ժամ հասանելի եմ, ինձ մոտ գրանցվեք, որտեղ տեղերը սահմանափակ են, գրանցվեք եւ ես կհրավիրեմ ես կինոտոն, կամ որտեղ որ կանցկացնենք մեր սեմինարին, սեմինարի ժամանակ շատ ավելի հարցեր կան, որ կքննարկվեն եւ կներկայացվեն։ Խնդրում եմ տարածեք եւ խնդրում եմ ցանկության դեպքում անպայման ինձ հետ կապվեք, որպեսզի ձեզ գրանցեմ, որտեղ առանց գրանցվելու կարող է եւ ոնց որ ասում են օրեգա տեղ չլինի, որպեսզի նման բան չլինի։ Էլ եմ ասում, մենք կազմակերպում ենք կինո դեբյուտ կինոփառատոնը Հայաստանում հատուկ մեր ծրագրի մասնակցող ուսանողների համար 5 նոմինացիայով։ Իսկ ծրագրի մասին, եթե հարցեր կան, խնդրում եմ զանգեք։ Լավ։ Առայժմ այսքանը կլինեն էլի վիդեոներ, էլի ասենք բացատրություններ, ճիշտն ասած արդեն մի քանի հոգի հարցեր են տվել, բայց ես պատրաստվում եմ մյուս տեսանյութի մեջ պատասխանել այդ բոլոր հարցերին։ Առայժմ այսքանը, լավ մնացեք, բոլորիդ գրկում եմ ու սպասում եմ։ 1